Արարատի ծեր կատարին դար է եկել վարգյանի պես ու անցել։ Անհուն թվով կայծակների սուրն է բեկվել ադամանդին ու անցել։ Մահախուժապ սերունդների աչքն է դիպել լույս գագաթին ու անցել։ Արարատների հպարտ հայացքի ներքո ապրելու երկնային պարգևը ի վերուստ մեզ է վիճակված եղել։ Նրա բիբլիական վեհության գծերն են ժառանգել հայկական սերունդները։ Ի վերուստ մենք կառուցող, արարող ու շինական ենք մկրտվել, բայց պարտադրվել է նաև սուր վերցնել։ Եվ գոյատևել ենք մի ձեռքում բահ կամ գրիչ, մյուսում սուր ունենալով, այդպես դարեր շարունակ։ Մեր սերունդը գոյապայքարի իր կոչումը տեսնում էր աշխարհի իր բաժինը ավելի կատարյալ դարձնելու, հայրենին շեն ու ծաղկուն դարձնելու մեջ, բայց կրկին վտանգվեց հայրենիքի անդորը, հայորդիները ծառացան հարևան ոսոխի դեմ կրծքով փակելու Արցախի, Հայաստանի սահմանները։ Այդ սրբազան կռվունք հաջեր ընկան, մանուկներ որբացան, մայրեր սկացին, պատերազմի որոտը մենք է լսեցինք, լսեցինք նաև Բոթաբեր լուրը։ Երազիմ երկիր հայրենի, օքսերը չատ հույսըտ մեծ, կարկարոտ երկիր։ Երազիմ երկիր հայրենի, օքսերը չատ հույսըտ մեծ, կարկարոտ երկիր։ Ես մի բուրն եմ կողի, ես մի ծիլն եմ քո արտի, ես մի թերթն եմ քո ծաղկի, հայրենի երկի։ Ես մի Ես մի ծիլն եմ քո արտի, ես մի թերթն եմ քո ծաղկի, հայրենի երկի։ Արմեն Իշխանի Կարապետյան։ Զոհվել է 1991 թվականի հուլիսի 16-ին Մարտակերտում։ Մարատ Սողոմոնի Խաչատրյան։ Զոհվել է 1992 թվականի մայիսի 18-ին Երասխում։ Մարտին Խաչիկի Վարդանյան։ Զոհվել է 1992 թվականի մայիսի 18-ին Երասխում։ Ներսիկ Ռազմիկի Մկրտչյան։ Զոհվել է 1992 թվականի սեպտեմբերի 26-ին Լաչինում։ Գևորգ Շերամի Գինուսյան։ Զոհվել է 1992 թվականի սեպտեմբերի 27-ին Երասխում։ Գուրգեն Խորենի Չիլինգարյան։ Զոհվել է 1992 թվականի սեպտեմբերի 28-ին Լաչինում։ Սազայի Ավետիքի Նիկողոսյան։ Զոհվել է 1992 թվականի հոկտեմբերի 26-ին Երասխում։ Ալեքսանդր Ֆրունզիկի Գուբուշկին։ Զոհվել է 1993 թվականի հունիսի 10-ին Մարտակերտում։ Մանուկ Արտուշի Սահակյան։ Զոհվել է 1993 թվականի հուլիսի 23-ին Մարտակերտում։
Լոլա Վարդանովա Վարդանովա Լոլան զոհվել է 1994 թվականին Գագիկ Աշոտի Մարկարյան Զոհվել է 1994 թվականի հունվարի 9-ին Մարտակերտում Մխիթար Արամայեսի Մելքոնյան Զոհվել է 1994 թվականի հունվարի 20-ին Խաչիկում Արտակ Մաքսիմի Խաչատրյան Զոհվել է 1994 թվականի փետրվարի 22-ին Մարտակերտում Արտաշես Սարգսի Նազարյան Զոհվել է 1994 թվականի հունվարի 22-ին Քելբաջարում Վահագն Արտուշի Գասպարյան Զոհվել է 1994 թվականի հունվարի 25-ին Մարտակերտում Արմեն Սոկրատի Ավդալյան Զոհվել է 1994 թվականի հունվարի 25-ին Մարտակերտում Արտակ Հրաչի Բարսեղյան Զոհվել է 1994 թվականի հունվարի 28-ին Մարտակերտում Մանվել Թելմանի Ղահրամանյան Զոհվել է 1994 թվականի մայիսի 4-ին Մարտակերտում Արմեն Վայելի Բազոյան Զոհվել է 1994 թվականի մայիսի 6-ին Թալիշում Գագիկ Սմբատի Բարսեղյան Զոհվել է 1994 թվականի ապրիլի 4-ին Օրադիզում Լյովա Մերուժանի Մուսիկյան Զոհվել է 1994 թվականի ապրիլի 10-ին Մարտակերտում Գառնիկ Ներսեսի Գալստյան Զոհվել է 1994 թվականի ապրիլի 21-ին Ֆիզուլիում Սերժիկ Ներսիկի Հակոբյան Զոհվել է 1994 թվականի ապրիլի 18-ին Ասկերանում Հովանես Գագիկի Խաչատրյան Զոհվել է 1995 թվականի սեպտեմբերի 30-ին Հորադիզում Սարգիս Սերոֆի Գալստյան Զոհվել է 1996 թվականի մայիսի 1-ին Բալահովիտում Վարդան Ռազմիկի Թրվեյան Զոհվել է 1997 թվականի ապրիլի 6-ին Հորադիզում Մարտիկ Գագիկի Բաղդասարյան Զոհվել է 1997 թվականի օգոստոսի 31-ին Պառավակարում Արտակ Վաղինակի Սարգսյան Զոհվել է 2015 թվականի հունվարի 23-ին Տավուշում Սասուն Սամվելի Զիրույան Զոհվել է 2015 թվականի հուլիսի 5-ին Շուշիում Կարեն Աշոտի Բարեյան Զոհվել է 2004 թվականի հոկտեմբերի 8-ին Մարտունիում Անդրանիկ Ատոմի Զոհրաբյան Զոհվել է 2016 թվականի ապրիլի 2-ին Մարտակերտում Հիշենք նաև եղեռնորեն սպանված ազատամարտիկ Առաքել Սիմոնյանին Անորեն թուրքն է դիրեմ այդ հողին,
Ինչ սրտով պիտի մտնենք անկողի Մամջան չտխրես, շատ չմտածես Գրիվ ենք գնում աղբեր սույես Մամջան չտխրես, շատ չմտածես Գրիվ ենք գնում աղբեր սույես Մրայլ գիշերը նստած ենք փոսում Այստեղ հայքաջի արյուն է հոսում Եկել ենք կրիվ, կրվում ենք այսպես Խփում ենք թուրքին աղբեր սույես Եկել ենք կրիվ, կրվում ենք այսպես Խփում ենք թուրքին աղբեր սույես Երբ լուսապացին թուրքը լեռն է սողում Մեր զիլ հարվածից աշխարհն է թնդում Ինչքան պետք լինի կգրվենք այսպես Հայ ազգի համար աղբեր սույես Ինչքան պետք լինի կգրվենք այսպես Հայ ազգի համար աղբեր սույես Oh, Jesus.